Տեղ-Կոռնիձոր հատվածում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահների տեղակայման կետերի ճշգրտման ուղղությամբ աշխատանքների արդյունքում իրավիճակը որոշակիորեն բարելավվել է, մասնավորապես 12 կիլոմետրից 7 կիլոմետրում տեղակայման կետերը հստակեցված են, 5 կիլոմետրի վերաբերյալ աշխատանքները շարունակվում են, հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը վստահեցրել է, հայկական կողմի տրամադրվածությունը եղել է ու շարունակում է մնալ էսկալացիայից խուսափել է նա հույս է հայտնել, որ տեղակայման կետերի ճշգրտման աշխատանքները կիրականացվեն կառուցողական մթնոլորտում։ Հայաստանը երբեք չի մերժել ՀԱՊԿ դիտորդական առաքելության Հայաստանում տեղակայումը պարզապես այն փաստաթուղթը, որի հիման վրա պետք է նաև նման առաքելություն լինի, շարունակում է գտնվել լրամշակման փուլում։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարել է արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Եվ այն փուլում, երբ Հայաստանը գտնի, որ այնպիսի նախագիծ է ներկայացվել, որը բավարարում է պաշտոնական Երևանի դիրքորոշումներն ու ցանկություններն, այդ ժամանակ արդեն հնարավոր կլինի խոսել ՀԱՊԿ առաքելության տեղակայման մասին, ասել է նա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի պաշտոնակության հարցը չի քննարկվում ոչ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում, ոչ էլ կուսակցությունում։ Լրագրողների հետ զրույցում այս մասին հայտարել է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Սան Դիեգոյի շրջանային վերահսկիչ խորհուրդն ապրիլի 4-ին միաձայն ընդունել է հրճակակիր 2023 թվականի ապրիլի 24-ը հայտարելով Հայոց ցեղասպանության հիշատակի օր։ Հրճակման արարողությունը վարում էր Սան Դիեգոյի շրջանային տեսուչ Ջոել Անդերսոնը։ Սան Դիեգոյի հայ համայնքը նույնպես ողջունել է վերահսկիչ խորհրդի այս նախաձեռնությունը։ Չին-ֆրանսիական հարաբերությունները պահպանում են զարգացման կայուն միտումը, չնայած միջազգային անկայուն իրադրությանը նման հայտարարություն է արել Չինաստանի նախագահ Սի Ցին-փինը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հանդիպման ընթացքում։ Ավելի քան 3 տարի անց դուք կրկին պետականացով ժամանեցիք մեր երկիր, այդ ամբողջ ժամանակ միջազգային իրադրությունը եղել է չափազանց անկայուն, սակայն համատեղ ջանքերի շնորհիվ Չին-ֆրանսիական հարաբերությունները պահպանել են իրենց զարգացման դրական և կայուն միտումը։ Մեջբերել է Սի Ցին-փինի խոսքը Չինաստանի միջազգային ռադիոկայանը։ Հանդիպմանը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պատասխան խոսքում Չինաստանի նախագահին հայտնել է, որ Պեկինի միջնորդության հույս ունի ուկրաինական հակամարտության կարգավորման հարցում։ Ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան FIFA-ն ներկայացրել է ազգային հավաքականների թարմացված վարկանիշային աղյուսակը, այս մասին հայտնում է FIFA-ի մամուլի ծառայությունը։ Հայաստանի ազգային հավաքականը նահանջել է աղյուսակում և զբաղեցնում է 97-րդ հորիզոնականը։ Նախորդ դասակարգման աղյուսակում մեր հավաքականը զբաղեցնում էր 95-րդ հորիզոնականը։